ապացիկնա, որ ոչ մի կերպ գիր չես բերել, բայց բոլոր դեպքերում, ոսպ կեզ ում մերկ է իշկաններ, ով իչ պատասխանատվություն է կերում։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ ձեր խոսքերի համար, ինչ դժվար է դրանից հետո ասել։ Արամ Մինասյան, եթե թույլ կտաք մինչև ձեր հարցին անդրադառնալը, ես կուզեի շնորհակալական խոսքը ուղարկելու նրանց, ովքեր իսկապես մեծ ներդրում են ունեցել այս գրքի ստեղծման գործում։ Պարոն Բեկյանը, դուք արդեն նշեցիք որոշ դերակատարների, ես փորձեմ ավելի անփոփա, ուզում եմ բոլորին հիշատակել։ Շնորհակալ եմ շատ Լույս հիմնադրամին գրքի հովանավորությունը ստանձնելու համար։ Ես համարում եմ, որ մեզ համար, ինձ համար շատ մեծ պատիվ է, որ այս գիրքը հովանավորում է հենց Լույս հիմնադրամը, հաշվի առնելով այն բազմամյա գործունեությունը և այն սկզբունքներն ու արժեքները, որոնք դրված են այս հիմնադրամի գործունեության հիմքում։ Գրքի ձևավորման աշխատանքների համար և այդ ամբողջ ընթացքում շատ զգալի լուրջ աշխատանք է իրականացրել Պրոֆիլ հրատարակչությունը, իդեմս Արմեն Մինասյանի, և այդ սրբագրման, խմբագրման, դիզայնի, բոլոր այդ աշխատանքներն իրականում բավական ժամանակատար, բավական ռեսուրս, նյարդեր, ջանքեր պահանջող աշխատանք են, և ես շատ շնորհակալ եմ Պրոֆիլի մեր գործընկերներին հնարավոր առավելագույնը անելու համար, որ գիրքն այսօր իր լավագույն տեսքով ներկայանա ընթերցողին։ Ես համարում եմ, որ մեր գրքի շատ կարևոր առանձնահատկությունը դրանում տեղ գտած քարտեզներն ու լուսանկարներն են։ Քարտեզները մեզ տրամադրել, պատրաստել և տրամադրել է Infographics.am-ը Սեթրակ Մկրտչյանի գլխավորությամբ, և ես երևի թե չեմ սխալվի, եթե ասեմ, որ որևէ այլ տեղ նման քարտեզներ պարզապես անհնար է գտնել։ Դրանք բացառիկ են, դրանք ուրույն կարևորություն են տալիս և այս գրքին, և դրանք միաժամանակ հնարավորություն են տալիս ընթերցողին վիզուալ շատ պարզ տեսնել ու հասկանալ, ինչ ենք ունեցել, ինչ ունենք այսօր, երբ, ինչ ենք ձեռք բերել և ինչ ենք կորցրել 1991 թվականից մինչև 2021-ի հունիս ընկած այդ ամբողջ ժամանակահատվածում։ Ես ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել իմ ընտանիքի, իմ լավ բարեկամ Հակոբ Պողոսյանին 44-օրյա պատերազմի լուսանկարները տրամադրելու համար։ Ուզում եմ անկեղծ լինել, ինձ համար գրքի ստեղծման այս ամբողջ գործընթացում էմոցիոնալ առումով երևի թե ամենաբարդ պահը լուսանկարների ընտրությունն էր։ Յուրաքանչյուր լուսանկար մի ընտանիքի, մի կյանքի պատմություն, հայրենիքի պատմություն, և ես իսկապես շատ շնորհակալ եմ Հակոբին այս գործընթացում իրար հետ լինելու, մեզ աջակցելու համար։ Ես չեմ կարող իմ շնորհակալական խոսքը չասել իմ թիմին, իմ մեծ ընտանիքին, Հայացք կիրառական քաղաքականության և վերլուծությունների, հետազոտությունների վերլուծական կենտրոնին, ամբողջ այս գործընթացի ընթացքում մեր կողքին լինելու համար, մասնագիտական աջակցությունից սկսած մինչև զուտ ընկերական, հա, հոգեբանական աջակցություն, նրանք ամբողջ գործընթացի ընթացքում ներկա են եղել և մեր կողքին են եղել։ Եվ ի վերջո մենք այս գիրքը պարզապես չէինք ունենա, եթե չլինեին պարոն Բեկարյանի և պարոն Սաղաթելյանի ջանքերը, նրանց մասնագիտական աջակցությունը, և իհարկե, և որ իմ համար ամենակարևորն է, նրանց հավատն ու վստահությունը, որ սա հնարավոր է կյանքի կոչել։ Ինձ համար դա իսկապես չափազանց կարևոր է։ Ես կարծում եմ շատերդ կհամաձայնեք, որ Բեկարյանն ու Սաղաթելյանը իրենց ոլորտներում բացառիկ մասնագետներ են, ընդ որում մասնագետներ ու մարդիկ, որոնց գործունեության ու քայլերի հիմքում մշտապես, անկախ հանգամանքներից պետականությունն ու պետությունն են։ Ես որպես երիտասարդ մասնագետ իրականում շատ հպարտ եմ և ինձ համար մեծագույն պատիվ էր ամբողջ այս ճանապարհն անցնել նրանց հետ միասին։ Շուրջ մեկ տարուց մի քիչ ավել տևած այս ամբողջ պրոցեսում միասին լինել, սովորել, ընդ որում երևի այդ սովորածի շատ քիչ մասն է հագրքում, շատ ավելին ինձ համար է դրանք կյանքի դասեր էին այդ թվում ինձ համար։ Շնորհակալ եմ շատ։ Վերադառնալով պարոն Մինասյանի հարցին, բեռնագրի շուրջ շատ երկար ենք մտածել, քննարկել, մենք երեքով տարբերակներ էինք այսպես առաջ քաշում, լյուսներն ու մինուսները նշում, նպատակը մեկն էր, հա, ունենալ բեռնագիր, որ ոչ միայն բովանդակությունը կփորձի արտացոլել, այլև այն, ինչ բովանդակությունում չկա, բայց մենք տողատակերում նպատակ ենք ունեցել հասցնել ընթերցողին։
Կարծում եմ արդյունքում կարողացել ենք կանգ առնել հնարավոր լավագույն տարբերակներից մեկի վրա։ Տեսեք, գրքում նկարագրել ենք 2018-ից 21-ի հունիս ընկած ժամանակահատվածը։ Այդ ընթացքում Հայաստանի գործող իշխանությունների քայլերը, անգործությունը որոշ դեպքերում, դիվանագիտական սխալներն ու բացթողումները, որոնք մոտեցրին, կարող ենք ասել, այս արհավիրքը, որ շարունակվում է մինչև այսօր։ Դրանք բոլոր հիմնավորումները տվեցին թշնամուն անելու այն, ինչ արեց և շարունակում է անել։ Եվ այս տեսանկյունից ես կարծում եմ, որ յուրաքանչյուր այդ քայլ, սխալ, անգործության յուրաքանչյուր դրսևորում դա ինքնին ընտրությունն էր, այս իշխանությունների ընտրությունն էր։ Եվ այս տեսանկյունից դա իշխանությունների ընտրությունն էր, բայց մյուս կողմից ես կարծում եմ, որ մենք այնքան էլ արդարացի չենք լինի ինքներս մեզ հետ, եթե փորձենք բոլոր սլաքներն ուղղել մի կողմ և մեզ դուրս թողնել այդ գործընթացից։ Յուրաքանչյուրս մեր մեջ պիտի փորձենք հասկանալ մեր դերակատարումը։ Ի վերջո, ինչ կարող ենք անել, ինչ ենք արել, ինչ կարող ենք այսօր անել։ Եվ այս տեսանկյունից կարծում եմ, որ մեր իրականությունը, իրողությունը ճիշտ հասկանալու համար մենք պիտի ընդունենք նաև, որ այս իրականությունը այդ թվում և գուցե առաջին հերթին մեզնից յուրաքանչյուրի և մեր բոլորի որպես հանրություն, հասարակություն, ընտրության արդյունքն է։ Ընտրություն, որ եղավ 2018-ի ապրիլ մայիսին, ընտրություն, որ վերահաստատվեց 2018-ի դեկտեմբերին, և ընտրություն, որ ամրագրվեց, որքան էլ առաջին հայացքից զավեշտալի ու տարօրինակ կարող է թվալ, անգամ պատերազմից ամիսներ անց 2021-ի հունիսին, և մենք հենց այդ կետում ավարտում ենք գիրքը։ Գրքում փորձել ենք պնդումներ հնարավորինս քիչ անել։ Սրանք մասնագիտական վերլուծությանը զուգահեռ առաջ քաշված հարցեր են, հարցեր, որոնց միջոցով յուրաքանչյուր ընթերցող ինքը պիտի իր պատասխանները գտնի, այդ թվում փորձելով նաև իր դերակատարման բաժինը գտնել։ Ես շնորհակալ եմ բոլորիդ, որ այսօր այստեղ եք մեզ հետ։ Ես հասկանում եմ, որ չկա տրամադրություն, հա, նման միջոցառումների մասնակցելու, ես ինքս էլ չունեմ այն ոգևորությունը, այն ուրախությունը, որ երևի թե պիտի ունենայի, հա, իմ առաջին գրքի շնորհանդեսին։ Իրականում ահավոր իրավիճակում ենք, երբ մեր 120 000 հայրենակիցներ այսօր այս ընտրված պարտության հերթական դրսևորումն ու շարունակությունն են ճաշակում, արդեն հումանիտար աղետը իր որոշ դրսևորումներով։ Եվ այս տեսանկյունից դժվար է նման միջոցառում կազմակերպելը և դժվար է անգամ այսօր այստեղ խոսելը։ Բայց մյուս կողմից կար նաև դիտակցում, որ հենց այս դժվար ժամանակներում յուրաքանչյուրս պիտի փորձենք լինել մեր տեղում, պիտի փորձենք մեր աշխատանքը լավագույն ձևով, պատշաճ կերպով իրականացնել, այդ թվում փորձելով ինչ-որ փոքրիկ լումաներ դնել, հաղթահարելու, իրավիճակ փոխելու, մենք ինքներս փոխվելու ուղղությամբ։ Շնորհակալ եմ շատ հնչած կարծիքների համար իմ գործընկերներին, շնորհակալ եմ ձեզ ուրբաթ երեկոն այստեղ մեզ հետ միասին անցկացնելու համար։ Հուսով եմ գիրքը օգտակար կլինի։ Իդեպ գրքի վերջում ազատ էջեր կան, կարող եք ձեր դիտարկումները, դիտողությունները նշել, և ես շատ ուրախ կլինեմ, եթե հետադարձ կապով կապվենք, միասին քննարկենք։ Կարծում եմ դա ևս շատ օգտակար պրոցես կլինի իր հնարավոր արդյունքներով։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ։ Ամենից